Պարոն Պապյան, ինձ ես երկու հարց ունեմ, առաջինը դրամի արժևորման հետ կապված, ես ուզում եմ դուք գնահատական տաք Հայաստանի Հանրապետության տնտեսությունը իշխանով է օգտվել եւ իշխանով է վնաս կրել, դրանցով ոլորտներն են եղել, եւ իրականում եթե մենք չունենայինք այդ արժևորումը, մեր համախառը ներքին արդյունքը իշխան կլիներ, մոտավորապես 17 կլիներ, 18 կլիներ, ունեք այդպիսի հաշվարկ, որտեղ վերջնաշով այդ հաշվարկները թե մաքսային սահմանում, թե սահմանից ներս միջև վերջնական սպառողին հասնելը ուրիշ տրամաբանությամբ էր, 1 դոլարը 500, հիմա 400, սա կուզեմ բացատրեք։ Երկրորդը, կենտրոնական բանկի նախագահը նույնպես հայտարարագրերի հետ կապված ասեց, մենք պետք է եկամուտները հայտարարագրենք, սա միայն աշխատավարձի մասին չի խոսք, եթե եկամուտը հայտարարագրում ենք, մենք պետք է այդ ինստիտուտը ներդնենք, որ իրենք ծախսային մասն էլ ցույց տան, այդ հայտարարագրման մեջ ծախսային մասի այդ հատվածը որն է լինելու, մինչև ինչ ծախսեն իրանք իրավունք ունենալու, իրենց եկամուտից ցույց տան, որպեսզի վերջնական արդյունքը տարեվերջում հասկանանք այդ մարդը այդ ծախսերը արելա, որպեսզի գեներացիա ապահովի, ֆիզիկական անձան, նրա իրավունքները, վերցնենք պարզեցվածով ական մյուսովա։ Այս ինստիտուտի ներդրումը շատ կարևոր է, կուզենամ բացատրեք ոնց եք դա պատկերացնում, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Սիրքիսյան, շատ հստակ գնահատական թերևս դժվար է տալ, բայց ես իմ գնահատողական դատողությունները ներկայացնեմ։ Ասենք մենք 2022 թվականի պետական բյուջեի նախագծով մեր համար նախանշել էինք 7% տնտեսական աճը, և փաստացի, եթե դիտարկենք մինչև ռուս-ուկրաինական հակամարտությունը, այսինքն հունվար-փետրվար ամիսների արդյունքները, մենք հետ այդ սցենարով, մի քիչ ավելի լավ սցենարով գնում էինք առաջ 8-8.5%, և ենթադրում եմ, որ հենց 7-7-ից մի փոքր ավել տնտեսական աճել ունենալու էինք, եթե չունենայինք այս անոմալիան փաստացի, որը իր հետևից բերել է և դրական և բացական ազդեցություններ Հայաստանի տնտեսության վրա։ Նու ընդհանուր առմամբ, եթե դիտարկենք, որ մեզ մոտ կա փաստացի մեր կողմից արձանագրված, նախանշված տնտեսական աճից կրկնակի ավելի բարձր աճ, հետևաբար ընդհանուր առմամբ դրական ազդեցությունները ավելի մեծ են, սա մեկ։ Երկրորդը, եթե ոլորտներով դիտարկենք, բնականաբար արտադրություն, արտահանում հատվածը որոշակի մրցունակության խնդիրներ է ունենում, սա ակնհայտ է, և դրա փոխարեն բնականաբար ներմուծվող ապրանքները ավելի մրցունակ են դառնալու կամ ավելի մեծ հնարավորություններ են, այսպես ասենք, ունենալու։ Եվ այս կոնտեքստում ես կարծում եմ, որ եթե դիտարկենք ընդհանուր առմամբ այդ ոլորտներն է, այն ոլորտները, որոնք արտահայտմանը միտված են, բնականաբար հանքարդյունաբերություն, IT ոլորտը, գյուղատնտեսության արտահանելի հատվածը եւ այլն, այսինքն սրանք այս առումով մենք խնդիրներ ունենք, բայց ես կարծում եմ, որ նաեւ մենք պետք է ըստ էության խուսափենք արհեստական միջամտություններից, ինչու, որովհետեւ նախ դրա ռեսուրսը մենք չունենք, երկրորդը, եթե անգամ որոշենք, որ ինչ-որ մի փուլում պետք է արհեստական միջամտենք, դա տևական չի լինելու, եւ դա լինելու է իմ կարծիքով անիմաստ ծախսեր, որովհետեւ երեսելի եմ կրկնում, եթե մի ապրանք արժի 395 դրամ, մենք արհեստական այնպես ենք անում, որ ինքը դառնա 500 դրամ, ապա մենք, ես չեմ կարծում, որ այդքան շատ ռեսուրս ունենք, որ մենք շարունակաբար պետք է գնենք այդ ապրանքը 500 դրամով, և բ վերջնարդյունքում եւ նույնը, ինչ որ մի փուլում մենք ստիպված ենք լինելու այդ process-ի, այսինքն process-ը թողնել այնպես, ինչպես որ շուկան է պահանջում, և բնականաբար արդյունքում ունենալու ենք շատ մեծ ծախսեր միայն։ Մյուս կողմից ակնհայտ է, որ ներմուծվող ապրանքների հնարավոր գնաճը էականորեն սահմանափակվել է փոխարժեքի հանգման հետևանքով, և սա բերել է նրան, որ որոշակիորեն գները չեն բարձրացել այն մակարդակով, ինչով կարող էին բարձրանալ, որոշ դեպքերում միգուցե նաև իջել են։ Եթե համախմբում դիտարկենք, ես օրինակ նշեցի եվրոպական մոտ 10 երկիր, որտեղ 20 և ավելի տոկոս գնաճ է եղել, Հայաստանում օրինակ 10%-ից ցածր գնաճ է եղել։ Ես նաև պայմանավորում եմ այդ երևույթները նաև նման քայլերով, իհարկե նաև կենտրոնական բանկի բարձ քաղաքականությամբ, որի արդյունքում շարունակաբար փողը թանկացվել է, և դա բնականաբար դրանով նաև զսպելով ինչ որտեղ նաև պահանջարկը, մենք ազդել ենք նաև առաջարկի գնի վրա։ Այս համատեքստում ես կարծում եմ, որ կենտրոնական բանկի վարած քաղաքականությունը և կառավարության վարած սոցիալական քաղաքականությունը իրենք իրար հետ տվել են բավականին լավ արդյունք, որը մի կողմից սոցիալական ծախսերի ավելացում, թոշակների ավելացում, աշխատավարձերի ավելացման հնարավորություն, մյուս կողմից հնարավորինս գնաճը մեղմելու, կառավարելու գործընթաց։ Համաձայն եք արձագանքի համար։
Ներմուծվող ապրանք նշանակում է վերջնական ապրանք եւ նշանակում է հումք նյութեր։ Եթե մեր արտադրողը ներմուծում է հումք նյութեր, եւ դա իր ինքնարժեքի մեջ կամ իր արտադրության մեջ իր ինքնարժեքի մեջ ինչ ծավալ է կազմում, միգուցե շատ արտադրողների համար այդ հատվածով բալանսի է գալիս, ոչ միայն աշխատավարձի, որտեղ աշխատավարձը միգուցե որոշակի դրամային առումով բարձրացնի։ Սա շատ կարևոր է, որ ուզենայի ունենանք փաստաթուղթ պահանջեք էկոնոմիկայի նախարարությունից կամ միտերից հասկանանք ում համար ինչ է եղել, որ հետագայում մենք ինքներս էլ որոշենք, ասենք ինչ անենք, ոնց օգնենք, հա, սա մեկ։ Երկրորդը, դուք ինքներդ լավ գիտեք, որ էներգակիրները բավականին բարձրացել է գինը Եվրոպայում եւ շատ արտադրություններ մրցունակ չեն։ Հիմա Հայաստանի Հանրապետության տարբեր ինստիտուտներ պետք է աշխատեն այնտեղից տեխնոլոգիաները բերեն, երկու տարբերակ կա, մեկը բերում են իրենք էլ Հայաստանում կազմակերպություն են բացում եւ աշխատում են, կա որ հայկական կազմակերպություններ են ձեռբերում այդ տեխնոլոգիան բերում Հայաստան։ Ուզում եի հնչեցնել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ես ցավոք սրտի ձեր մեն մյուս հարցին երևի չհասցնեմ պատասխանել։ Այնուամենայնիվ այս հարցի շուրջ միանշանակ ես ձեզ հետ համաձայնեմ, եթե պայմանական օրինակ վերցնենք մարդը դուր լուսամուտի արտադրում եւ նաեւ եթե կարող է արտահանում է, դա ինչ շատ լավ կլինի, բայց հումքը ներմուծում է, ապա բնականաբար ինքնարժեքը իր համար էականորեն իջել է եւ դրանով նաեւ իր կամ տեղական արտադրության կամ եթե նաեւ ավելի լավ, եթե կարողանա արտահանել, ապա իր մրցունակությունը էականորեն ավելանում է։ Չեմ կարող չհամաձայնվել նաեւ էներգետիկ ռեսուրսների մասով, էներգակիրների մասով, եւ այստեղ բնականաբար մեզ համար նոր հնարավորություններ են բացվում, եւ այս կոնտեքստում ես կարծում եմ, որ պետությունը պետք է ավելի շատ ուղղորդող դերակատարում ունենա բիզնեսը, եթե տեսնի երկարաժամկետում են միտումները, որոնք որ եթե այս միտումները երկարաժամկետում պահպանվեն, ապա կարծում եմ, որ հենց նույն մեր գործարանները իրենք կնախաձեռնեն այդ գործընթացը, որովհետեւ ակնհայտ է լինելու, որ իրենց ապրանքը ավելի մրց, շատ ավելի մրցունակ է լինելու, քան նախկինում էր։ Շնորհակալություն։